4-7, right? Hello. Daddy, hello. What is this? Expectations. Now I got to talk like. Just missed that game, right? Բարի երեկո բոլորին, ընկերներ ջան, հուսով եմ, որ լավ եք, իմ ձայնը լսվում է, հուսամ, գնում ենք սենց քայլելով դեպի, մի քիչ ման ենք գալիս ամենաառաջինը, հետո Ալեքսը այսօր պիցցա է ոնց որ թե ուզում, գնում ենք պիցցայի տեղը։ Ալեքս, բոլորը հարցնում են, դու ինչ լեզվով ես խոսում այստեղ քուրիկի ու ապերիկի հետ, տատիկի, պապիկի հետ, ընկերներիդ հետ։ Ինչ լեզվով ես խոսում, կյանքը լի ասա մեզ։ Հենց ասա, բայց որ լսենք։ Only if you tell it 100%. Well, 100%. Go ahead, speak. Դե ասա մի հատ տեսնենք։ Այս Next time. ասում Go ahead, speak in Armenian. Speak in Armenian. How do we tell almost all the world? Almost. Դե ասա ինչ լեզվով ես խոսում, մաման ինչ լեզվով է ինչ լեզվով ես խոսում։ Almost all the language in the world. Աշխարհի բոլոր լեզուներով։ Չէ, այստեղ Հայաստանում ինչ լեզվով ես խոսում։ Հայերեն ապրես դու։ You didn't keep up your end of the promise, so the pinky promise doesn't count because you didn't speak Հայերեն. Չէ, ասեց հայերեն, honey, he said հայերեն։ Դու կարող հայերեն խոսես։ Դու ինչ լեզվով ես խոսում։ Հայերեն։ Ապրես։ Հայերեն, հայերեն, հայերեն։ Չէ, daddy ասեց։ Ավելի քիչ, ավելի քիչ։ Go up or down? Up, բալես, up։ We always go up. Մոռացել ես։ Անուշ, նորել չեք նա։ Գնանք տեսնենք բալկոնը բաց է։ Yeah. Because Եթե չեմ սխալվում։ Իհարկե։ Տեսեք, տեսնենք։ Բայց մարդ չկա։ Հա? This is perfect. Վերջես։ Լավ էլ տեղը գտար կյանք։ Լավ էլ տեղը։ Chinese food. Chinese food. In a Հեսա pizzeria. որ բերեն կտենանք։ Անցած անգամ ունեին։ Շուշի։ Sushi. Sushi. Sushi doozies. Հեսա, այ ընտրես։ Եվ Ալեքսը իր պիցցան կընտրի, դուք կարող եք գուշակել, թե ինքը ինչ է ընտրելու այդ մեծ ցուցակից։ Ես սենց վերևից նայեմ տրանսպորտին։ Այս մասը հավես է։ Այն բաներն էլ են նորակառույցներ արդեն երևում։ I want some Coca-Cola now. Coca-Cola, okay, կյանք Coca-Cola է ուզում ինքը։ What do you want? Ես պեպերոնի պիցցա, դու ինչ ես ուզում։ Ու մեկ էլ կոլա։ Two colas. Բա դադին ինչ է ուզում։ Pepperoni pizza. Բա դադին ինչ է ուզում, թե ինչ է, բալես, մի հատ ամբողջական։ Կարող խոսես հայերեն, հա? Mommy could order. Կանչում է մատուցանին։ I can't. Yes, watching YouTube videos. Դե հայերեն պետք է ասես։ No, you tell. Չէ, ասա ինչ ես ուզում, ասա 3 հատ Coca-Cola, մի հատ ամբողջական պեպերոնի պիցցա։ No, how do we tell that? Չէ, մի հատ ասա դե, ասա ինչ ես ուզում։ Ասա pepperoni pizza. Մեկ ամբողջական պեպերոնի պիցցա։ Մեկ էլ ինչ ես ուզում էլ, ինչ ենք պատվիրում։ Երեք հատ Coca-Cola։ Երեք խաղ։ Մի հատ ամբողջական պեպերոնի, երեք հատ էլ փոքր կոլա։ Չէ։ Չէ։ Էլ ինչ ես ուզում, ուրիշ բան էլ ես ուզում։ 10 հատ պեպերոնի։ 10 հատ է շատ կլինի, չենք կարա ուտենք, ճիշտ է, շատ։ 9 day. I think it's a rubber plant. If you don't look at those leaves, but if you break one of the leaves, it has milk comes out of it. I'm not sure if it's a rubber plant or a ficus. I think it's a ficus. Why is the tree small? I ordered one big. Էս է երևի իրանց I ունեցած։ ordered one big. Tell them to That is a take big. one. That's the biggest they have. Look at that fridge. Look. Դե լավ, էդի խմես կտեսնենք, հետո եթե կարենաս մի հատ էլ խմես, մի հատ էլ կպատվիրենք։ Because I'm sick, you know. We need to get very sure about it. I'm sick. Դե մեզ հյուրասիրի, ոնց ես հյուրասիրելու, Ալեքս։ Մեզ չես հյուրասիրում, մամային, պապային հրավիրել ես ռեստորան։ Getting my Ապրես։ Hey, I not have any knife. Ես քեզ իմ knife-ը կտամ։ Thank you. You're welcome. Tell them to get one more knife. Չէ, դե դու պետք է ասես։ Ասա որ խնդրեմ մի հատ էլ դանակ կտաք։ Ստեղ երեխեքին դանակ չեն տալի, բայց դե դու մեծ տղամարդ ես արդեն։ For you. Ահա, էս ինձ։ Բա սրանցից մեզ չես տալիս, Ալեքս։ Սրանցից։ Do everything. Դանակ։ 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 Հակառակ հա, դանակ։ Եվ դանակ։ Հակառակ, հակառակ հա, դանակ։ Why are you telling that? I Դանակ։ already know. Oh, you, oh. Հա, դադին կա, այրեն The wooden գիտի։ spoon. Գդալ։ Oh, գդալ. You know them all. And what is this? Assiette. Assiette. That's French. Assiette-ը ֆրանսերեն էր, հայերեն, որ բառը հայերեն մոռանում է, ֆրանսերեն ասում։ Ափսե, ափսե, հիշեց։ I remember. Հիշեցիր հիմա, հա։ Assiette. Ափսե։ Ապրես կյանք։ Then on the ground. Բա գիտես որտեղ է աղբամանը։ Կարաս են տղային տաս։ Այն տղային տաս։ Տար իրան տուր, հենա։ Հենա, այն մատուցողին։ Մատուցողին, հյուրին չէ, մատուցողին։ Because he's looking at videos instead of doing his job. Ալեքս, այ տեսնեմ լա։ Mommy, the small, Դե լավ, էդի թող մնա, էդ թող մնա։ small button smaller. It's okay, leave it տանը կանենք էդ։ Արի դու պիցցան ուտես, կոշկները ձեռ մի տուր։ Smaller. Հոպաս։ Անուշ ժողովուրդ։ Անուշ։ Բարի հոշակ, անուշ լինի։ Looks delicious, no? Yeah, looks good. Looks good. Համով ա, չէ՞։ It's okay. For me. Not bad though. Ալեքս, պիցցատ հայի նման ես ուտում։ Գիտես հայերը ոնց են ուտում։ Կեչապով։ Բայց Իտալիայում իտալացիները երբեք պիցցայի վրա բան չեն անում, կեչապ։ Remember how to say, did you eat in Kannada? ನೀವು ತಿಂದಿರಾ. ನೀವು ತಿಂದಿರಾ. Ոնց նա համով ա։ I not even tried it. Այս ձեռքիդ մոտից վերեսկում հանկարծ։ Հոպա։ Բարի հոշակ, porta buona, buon provecho, buon appetito, guten Appetit, enjoy your meal. Այո, չկար մի ժամանակ, ես ճիշտ է ասում, ես նրա կառույցը։ Ստեղից նայում էի, այն խանութում անցած տարի որ եկել էինք, խանութում ինչ ա կատարվում։ Այս տարի չի երևում, այն կողմից այս շենքը փակել է արդեն։ Բայց սիրուն շենք ա։ Իսկ ինչ լավ ես անում իմ տղա։ Գնանք շուտ տուն։ Vika is in down there somewhere. I don't know. Հեսա Վիկան էլ գա, գնանք շուտ տուն, պիցցա ուտենք, քանի տաք ա պիցցան։ Ապեր, էս ինչ լավ ես անում դու էլ։ Ալեքս, արի, էս կողմ մի քիչ առաջ արի։ Oh, she's not afraid of anything, huh? Իսկ հիմա եկել եմ, որ հատուկ խոսեմ ձեզ հետ փողերից։ Հիշում եք, մի որոշ ժամանակ առաջ տեսանյութ տեղադրեցի, ասում էի, որ մի քիչ կասկածելի ա թվում ինձ էլեկտրոնային փողերը սկսելու են շահագործել։ Ու ինչ։ Գուշակեք։ Եվրոխորհուրդը երեկ որոշում ընդունեց, ավելի ճիշտ կողմ քվեարկեց, որպեսզի կիրառվի արդեն էլեկտրոնային գումարը Եվրոպայի տարածքում։ Դե դեռ այնպես չի, որ հենց վաղվանից սկսելու է կիրառվել, դեռ իրանք որոշումը ընդունեցին, կողմ քվեարկեցին այդ գաղափարին։ Հիմա մյուս եվրոպական կառույցները պետք է կենտրոնական բանկի հետ պետք է քվեարկեն, ինչպես ա լինելու, ինչպես չի լինելու, եւ մտածում են, որ 2029 թվականից արդեն կգործարկվի էլեկտրոնային գումարը Եվրոպայում։ Չգիտեմ մյուս երկրներում ինչպես ա, ինչպես են մարդիկ, ինչպես են երկրները որոշում, ինչպես կլինի մյուս երկրներում, ովքեր որ Եվրոխորհրդի մեջ չեն, բայց Եվրոխորհրդում, այո, երեկվա Եվրոպառլամենտի քվեարկությունով պառլամենտը որոշեց, որ այո, կլինի էլեկտրոնային գումար։ Չնայած մի կողմից լավ ա, որ ամբողջությամբ գումարը չեն հանում, այսինքն հարկավոր չի վախենալ, որ թղթադրամները դուրս են գալու։ Դե բնականաբար սա սկզբնական փուլն ա։ Սկզբնական փուլում թղթադրամները եւ կոպեկները դեռ կմնան ուժի մեջ, բայց ու կլինի էլեկտրոնային գումարը, բայց ենթադրում եմ, եթե իրեն արդարացնի, արդեն ամբողջությամբ կգնանք դեպի էլեկտրոնային գումարի։ Ամերիկայում ես ճիշտն ասած այդպես չեմ նկատել այդ շարժը շատ ուժեղ, որ գնում են դեպի էլեկտրոնային գումար։ Եվրոպան գիտեի, զգում էի, խոսակցությունները շատ էին, բայց մտածում էի էլի կարող ա մի քիչ ձգձգվի, մի որոշակի ժամանակ կտևի եւ այլն, բայց չէ։ Որ ասում են՝ не бывает дыма без огня, հիմա մերն էր, ծուխ չի լինում առանց կրակի, ու բավականին շուտ եղավ այդ խոսակցությունները։ Ինչևէ, ընկերներ ջան, սա ձեզ ի տեղեկություն, ի գիտություն ասեմ, որ եթե Եվրոպայի տարածքում եք ապրում, որ շուտով նաև մեր թղթադրամներին, եվրոյին, սոնտիմներին կավելանա նաև էլեկտրոնային գումարը։ Չգիտեմ դուք ինչ եք կարծում, արդյոք կողմ եք, թե արդյոք կողմ չեք այս նորամուծությանը։ Ես մի քիչ վախվխորումներ ունեմ, ճիշտն ասած, ամեն դեպքում, չեմ կարող ասել, որ այդպես 100%-ով կողմ եմ, որովհետև հիմա մենք միշտ խոսում ենք մարդու ազատությունից, մտքի ազատությունից եւ այլն եւ այլն, բայց ամեն դեպքում հիմա կոնտրոլը ինձ թվում ա շատ ավելի շատ ա, ամեն ինչումն ա շատ, ու էլեկտրոնային գումարն էլ էլի կբերի որոշակի մարդկանց կոնտրոլի տակ կլինեն այդ փականներ, մի քիչ ավելի շատ կլինեն։ Ինձ այդպես ա թվում։ Ինչպես ասում են, կապրենք, կտեսնենք ոնց կլինի, ոնց չի լինի։ Դուք ասեք, դուք ինչ եք կարծում, ինչ կլինի առաջիկայում։ Այսպես, ընկերներ ջան, ես այսպես շտապում եմ, որպեսզի ձեզ այս լուրը պատմեի, ասեի, որպեսզի դուք առաջիններից իմանաք, եթե չեք իմանում։ Մյուս հարցը, որին շատ-շատ եք գրում, թե անձնական նամակներ եք գրում, թե քոմենտների բաժնում եք գրում, վերաբերվում է մեր տանը, թե ինչու մեր տանը չենք ապրում, մեր նոր տանը չենք ապրում, ինչ փուլում է գտնվում, միանգամից, այսպես ասեմ, մտածում եմ միանգամից որ գնամ այնտեղ կպատմեմ, բայց դե ոչինչ, գնալու ենք, դեռ չենք գնացել, միասին կգնանք, այսպես էլ ասեմ, քանի որ նամակները շատ եմ ստանում ու դեռ չեմ հասցրել պատասխանել։ Ուրեմն շենքը ես արդեն նախկինում էլ ասել էի, շենքը ամբողջությամբ կառուցել են, վերջացրել են, հիմա բարեկարգման աշխատանքներ պետք է տարվեն բակում, դրսում, չգիտեմ, կան մանր-մունր գործեր են մնացել, դրանք են անում։ Վերանորոգման աշխատանքներ իմ իմանալով մարդիկ դեռ չեն սկսել, կամ եթե սկսել են, ոմանք եթե սկսել են, կարող է մեկը, երկուսը լինի, բայց դեռ այնտեղ այն վիճակն է, որ հնարավոր չի այդպես գնալ ու սկսել վերանորոգել, այնտեղ լույսը պետք է լինի, գազը պետք է լինի, մի խոսքով դեռ կոմունալ հարմարությունները պետք է լինեն, որպեսզի վերանորոգման աշխատանքները սկսվեն։ Դա է պատճառը, որ տունը ընդհանրապես այդտեղ ոչ մեկ դեռ չի բնակվում, շենքը պատրաստ է, բայց ոչ դեռ պետք է վերանորոգման աշխատանքներ սկսվեն, որպեսզի հնարավոր լինի բնակվել։ Դրա համար, այսպես ասեմ, թե ինչու մենք այդ տանը չենք բնակվում, ընկերներ ջան։ Սա այդպես, հուսամ այդ հարցին էլ պատասխանեցինք, ես էլ դեռ չեմ գնացել, երբ որ ես գնամ, ես էլ միասին կգնանք անպայման ու միասին կտեսնենք, թե ինչ իրավիճակում է։ Շատ գործեր ունեմ անելու, երևի թե երկուշաբթի օրվանից, այսօր կիրակի է, վաղվանից ես կսկսեմ իմ գործերը, առավոտից տարբեր տեղեր պետք է գնամ։ Ալեքսը արդեն լավ է իրան զգում, Ջեսն էլ է իրան լավ զգում, դրա համար հանգիստ կարող եմ տնից դուրս գալ ու գնալ իմ գործերին։ Ինձ թվում է վաղվանից է արդեն կսկսեմ, որովհետև աչքդ թարթում բացում ես, արդեն ինչքան ժամանակ է այստեղ ենք, ոնց որ երեկ եկած լինենք, չեմ էլ հավատում, որ արդեն մի քանի օր անցել, մի քանի օր չէ, երևի երկու շաբաթ անցել է հաստատ ու ավել, ու մենք այդպես անսահման ժամանակով չենք եկել, դե այնպես չի, որ մեր օրերը երբեք անսահման չեն, չէ, տարին ունի ընդամենը 360 օր։ Այդպես, ընկերներ ջան, ու հա, մեր գնալու ժամանակը շուտով կմոտենա, աչքներս թարթենք, բացենք, դրա համար հարկավոր է շուտ գնալ մեր գործերը անելու։ Վաղվանից արդեն երևի թե ավելի ակտիվ կլինեմ։ Ձեզ այստեղ ասեմ ցտեսություն, կարևորը բոլոր կարևոր նորությունները ձեզ ասեցի, կհանդիպենք արդեն վաղը, երևի թե նույն ժամին։ Լավ մնացեք, ձեզ պաչիկներ եմ ուղարկում, շնորհակալություն եմ հայտնում ձեր բոլոր նամակների համար, ձեզ շատ սիրում ենք, պաչիկներ, կհանդիպենք։ Այս նոր Զովերն է, բայց ապրում է ոնց որ արդեն։ Բայց ճիշտն ասած չեմ իմանում ճիշտ է, թե ճիշտ չի, գազի հարցը կարգավորվել է այստեղ, թե չէ, բայց ոնց որ մարդիկ ապրում են արդեն։ Ամեն սաղ էլ սարքել են, ինչ է սիրուն շենքեր են իրար, շենքեր են սարքել։ Ստեղ էլ են նորակառույց է, էս էլ են սարքում։